Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է բժիշկ Հայկ Մանասյանը, բժիշկ Կոնիչիվա։ Բարև ձեզ։ Հասկացա կատակը։ Այսօր փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը ճապոնորեն էր ողջունում, դա ոնց որ ինքնա հեգնանք էր էլի։ Իսկ ինչի՞։ Ճապոնական ծառեր են, չէ՞, տնկում։ Հա, չգիտեմ ճիշտն ասած։ Տեղակ չէք, որ ճապ հին ծառերը կտրում են, ճապոնական ծառեր են Կասկադի այդ շրջակայքում տնկում, դա մեծ բողոքի պատճառ դարձել, մարդիկ քննադատում են, ասում են, եկան սմայ, այդ ծառերն են ոչնչացնում, ճապոնական ծառերը կարող աճեն, կարող աճաճեն, մի խոսքով հումորը չհասկացակ։ Չէ, չհասկացա հումորը, իրանց այլ, բայց լուրջն էլ չեմ հասկանում, իրանց արածն էլ չեմ հասկանում, եսի, այս թարս ժամանակ ծառեր վերատնկելն էր, կամ չգիտեմ, կտրել տնկելն էր պակաս, եսի։ Տեղա չեք, հա։ Չէ։ Մամուր ինչ եք հետևում։ Նո, մասնակի։ Չգիտեի, գիտեի որ ծառեր են կտրում, բայց չգիտեի որ բանա։ Սակուրոներ, սակուրո ինչ-որ տեղ ճապոնական ծառեր են տնկում։ Այնուամենայնիվ ճապոնական ֆիլմերում կամ մուլտֆիլմերում կարող է տեսած ունենք այն ասած փոքր վարդագույն։ Հա, հա։ Բայց ինչով է զբաղվում բժիշկը, եթե դիտում քաղաքական լուրերին։ Բժշկությամբ, բայց չգիտեմ ներքաղաքականին այդքան էլ չեմ հետևում, որովհետև ներքաղաքականը ախր գիտենք մեկը մեկից բետար քայլերով, պրոբլեմներով, ներքաղաքականը խայտարակ վիճակում է ու դա արդեն դարելա սովորական։ Ներքաղաքականը չէ այն հիմքը, որը պետքա դիմագրավես արտաքին քաղաքականին։ Փոխկապակցված են, մեկը չի առանձնակի կարևորի, ուղղակի թե ներքաղաքական հարցերը կլինի շտկել, արտաքին քաղաքական խնդիրները անդառնալի հետևանքներ են թողում։ Դրա համար ներքաղաքական այդքան էլ չեմ կարևորում, հետո ներքաղաքականը սովորաբար բամբասանքի մակարդակի վրա է, ճիշտ է, արտաքին քաղաքական թեմաներով էլ է տենց իրար ոտի տակ քանդել, իրար փնովել, ստից հորինված ֆեյք լուրերով մեկու մեջ թունավորել մարդկանց հոգիները, բայց ներքաղաքականը այդպես ավելի բան է։ Եվ հետո հա, հենց ինձ էլ հետ այս պահին այդքան էլ հետաքրքիր չէր, ոչ թե ծառեր կտրել հետաքրքիր, այլ քան հետաքրքիր չէր, այս տարի ճամոլական ծառ կտնգեին, թե չէ, կարային 3 տարի սպասեին, 3 տարի կարող էին համբերել իստ ու մա։ Քաղաքապետի հավաքանու ընտրությունն են մոտենում։ Դա էլ առանձին խնդրեմա քաղաքապետի ընտրությունները, դա էլ առանձին մի խայտարակություն է։ Գնաց բանը փեթակի պայթյունի տեղը կանգնած, ես Երևանի քաղաքապետի տեղնած ունեմ։ Հենց գնաց այդ պրոբլեմի, այդ արհավիրքի, այդ ողբերգության, այդ սքի վրա կանգնել ես քաղաքի թե քաղաքապետի տեղնած ունեմ։ Այսինքն կոպիտից այդ օրը կարելի ասել քարոզարշավը ինքը սկսեց, էլի։ Դա անելու բան, ախրենց բաներն են ներսում կատարվում ներքաղաքականի մեջ, կարպիր ջան, այդ խոսալու բան չկա դեռ։ Ուղղակի քաղաքապետի ընտրությունը խիստ շեշտադրված է ու կարևորված, որովհետև Երևանի քաղաքապետի պաշտոնը կարելի ասել, որ Հայաստանի ամենաառանցքային պաշտոններից մեկն է, ու իր լծակներով վարչապետից հետո երկրորդ մարդն է քաղաքապետը, ու շատ քաղաքական ուժեր դիտարկում են, որ հենց դրանից է կախված ապագա քաղաքական համակարգը, այսինքն ով կարողացավ Երևանում հաղթել կամ շոշափելի ինչ որ ձայներ ապահովել, նայել արդեն վճռորոշ դերակատարություն կունենա համապետական ընտրություններում։ Հա, այսինքն երի որ ուժը, հա, ոչ թե անձը, որ ուժը կհաղթի ընդդիմության համար, քիչ բան ինչ քոչայանական ընդդիմության համար, այտենց ասենք, այն ընդդիմության համար եթե վերցնի ոստը քաղաքապետի, հա, դա կլինի մեծ ձեռքբերում, հա, բայց ուշխող ուժը, որ Փաշինյանականները եթե վերցնեն քաղաքապետի, դա առանձնակի բան չի լինի, բայց էլի կարպիս ինձ համար դա շատ անդուր, ճղճիմ, չես պատկերացնում։ Գիտեք ինչ կա։ Օրինակ ես փորձում եմ ինչ-որ լավ բաներ տեսնել ընդհանուրի մեջ, որ կարողանամ ապրեմ, կարողանամ շարունակեմ իմ գործը անել, ավելի լավ անել, ավելի ուրիշ նախաձեռնություններով հանդես գալ, բայց դրա համար լավ բանա պետք տեսնել, մոտիվացիա պետք տեսնել։ Այս ներքաղաքականը ու հատկապես քաղաքապետի ընտրությունները, հատկապես Ավինյանով գնացող այս պրոցեսները, հա, լսի, ամենա դեմոտիվացիոն
բանն է, որ կարելի է, այլ այսինքն եթե դու տրամադրված առօդ զարթնես, մենք լավ բան ես ուզում անես այսօր, ինչ որ նոր բան ես ուզում ստեղծես, կարաս Ավինյանի դեմքը տեսնես, էլի հիշես, որ ինքը այդ փլատակների վրա փետակի, այսինքն սուրմալոյի ավելի ճիշտ, ոչ թե փետակի, սուրմալոյի փլատակների վրա կանգնե, ասում եմ ես Երևան քաղաք։ Մենակ է դա խնդիրը։ Դե դա ոնց որ սիմվոլիկ ցույց է տալի, էլի դեն սիմվոլն է, սենց ա եղել, ես ասեմ, որպես ինչ ես եկել լրագրողները։ Հա։ Այլ ասած դա ես եմ թիմի քաղաքապետի տեխնացուն եմ, էլի։ Ախր այդ օրը դա դա ասելու բան, օրինակ տենց ապրում են իրանց ոչինչ հետաքրքիր չի, այտենց ապրում են։ Վաղ ով ինչ պաշտոնի ալնելու, ինչ հնարավորություններ ունենալու, բայց համակարգային սիստեմային հարցերի լուծման, հլը գնա հարցրա, դե չեն էլ պատկերացնի սիստեմային հարցերը, հա առանձին անհատներ լավ պատկերացնում են, բայց այդ առանձին անհատները մնում են առանձին անհատներ, ամբողջ թիմի վրա այդ տրամադրությունն ու այդ բովանդակությունը չի տարածվում։ Տանջում եմ ես ներ քաղաքական հարցերով։ Բայց ի՞նչ է կարող։ Դրանք արտակին քաղաքական հարցերին։ Ես նույնիսկ մտածում եմ, որ ծառը ընդ ամեն ծառին պետք է պասպորտ լինի։ Ամեն ծառին պետք է պասպորտ լինի, որ դա որոշումը ոչ ոք չկարողնա կտրի։ Հին թթվածին չարտադրող քայքայված ծառը։ Այն պասպորտով թո բերեն, պասպորտով ցույց տան, չգիտեմ, հատուկ կոմիսիային ներկայացնեն, որտեղ կլինեն քաղաքացիական հասարակության, այսպես ակտիվի ներկայացուցիչներ, ՀԿ-ների ներկայացուցիչներ, այդ նոր այդ ծառը կտրելը տենց բան են անում, չէ՞, կենթանիների հետ կապված, կենթանիների պաշտպանություն բան։ Կոպիտ, շատ կոպիտ բան եմ ասում։ Այդ կենթանին, որ այսօր սատկացրել են, ուղիղ մի տարից դրանից կարելի է ստանալ։ Մի տարում, այսինքն այն մյուս կենթանիներին զույգելով, վերարտադրելով, կարելի է մի տարում ստանալ հասուն, սեռը հասուն առանձնյակ։ Այդ ծառը 30-40 տարի պետք է աճի, որ դառնա ծառ, կամ ենթադրենք 5 տարի, միգուցե հիմա իրանք բերել են ինչ-որ բաներ, այսինքն ճապոնական, ավելի ինտենսիվ աճով ենթադրենք, թե 5, 10, 20, 30 տարի պետք է գալի, բայց ինչի դրան դեպքում ուշադրություն չեն լինում։ Ինչու է դա ամեն ինչ այդ, որտեղ դրա վրա գրանտ չի եկե։ Նրա վրա գրանտ էր եկե։ Նրա վրա միջազգային պարտավորություն կա։ Բայց ընդհակառակը, դաժե նույնիսկ մարտի կամ որ քննադատման, ասում են, դա ազգային արտաքին այդ կարևոր մարտավարների դեպքում sense բուրոն չէին արձագանքում մարտիկ, ոչ ես ծառերի թեման չի մարում անդադ։ Դե նորմալ է, ասելի ասում, օրինակ ծառը դա լուրջ քնթիր է, դա մի հատ եթե նույնիսկ գույք ընդունենք, հա, դա եթե նույնիսկ գույք ընդունենք, նա կենթանի, կենթանի է, դա էլ է կենթան, դա էլ է բնություն։ Հա, բայց դա վերականգնելու համար մարդու կես կյանք պետք է, մարդու կես կյանք։ Հասկանում եք, դες չի կարելի դրան տես, որոշել ենք այսօր քաղաքապետը որոշել է կամ չգիտեմ ով որոշել է, փոխում ենք, սահանում ենք, սայն գնում։ Չգիտեմ։ Ուղղակի ելեմ ասում, այս ընդհանուր բազմաթիվ process-ների մեջ բազմաթիվ սա ոնց որ մի առանց չի առանձնանում, էլի ոնց որ հերթական օրական։ Վարներ, ուզում եք սպասեք, հեսա մի հատ ուրիշ բան կտեսնեք, մի ուրիշ խելահեղություն կտեսնեք, այն մի սորը մի ուրիշ աբսուրդ, այն մի սորը մի ուրիշ անտրամաբանական բան։ Օգնենք եւ զզվել։ Հա, այո, կզզվել չէ, Շիրակի ախալքալակի ջավախի բարբարով ասում եմ, կանել եմ, կանել, հասկանում ես, կանեց է թողել են, հասկանում ես, կան կարելի է, չէ, կան արտաքին քաղաքական թեմաներին հասկանանք, ստեղ ինչ հետաքրքրում բժիշկին։ Ինչ շատ հետաքրքրել Լավրովի հարցազրույցը, Լավրովի եւ Արադ Միրզոյանի մամլու ասոլիսը, այդ դրանից հետո ես ուղիղ եթեր չեմ արել, որովհետեւ բան չեմ, որտեղ դա իմ համար շատ ծանր արձանագրումներ էր, որ Լավրովն արեց։ Արադ Միրզան ինչ որ ասեց, ասեց, եթե գիտենք, դա մեր մենք առաջի անգամ չենք լսում, բայց լավ էր, որ Լավրովի ներկայությամբ այդ ամենը բարձրացանից։ Հասկանանք, թե Լավրովը ինչ էր ասում։ Բայց Լավրովը ինչ էր ասում, նա ինչ ասում, ասեց, ուրեմն այդ նոյեմբերի 9-ի Երակոգում պայմանագիրը պիտի կատարեք առանց իմպրովիզացիաների։ Հատուկ շեշտեց առանց իմպրովիզացիաների։ Իսկ իմպրովիզացիան մեր կողմից ո՞րն է, երբ որ մենք Սյունիքով անցնող FSB միջանցքը Սյունիքով չանցնող կներեք։ Բայց Ռուսաստանի կողմից Սյունիքիվը ուզում է լինք այդ FSB ճանապարը, ընդգրած է ճանապար, գրած է FSB հսկողության տակ, մենք չենք տալիս։ Տարբեր ձև դա մեկնաբանում է, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Պուտինը այդպեսի ինչ-որ բան է, հայտարություն արել, թե փաստաթուղթ տա ստորագրել, որ FSB-ն պետք է հետևի, որպիսի Հայաստանը Ադրբեջանի եւ Նախիջևանի մեջ կապ ճանապարհ տրամադրի եւ այլն, բայց փաստացի այդ FSB ճանապարհը մենք չենք տալիս։ Սա ամենակարևորն էր, որ Լավրովը հիշեցրեց ու շատ խիստ ասաց, որ առանց իմպրովիզացիաների դա պիտի անեք, այսինքն չփորձեք տենց։ Երկրորդը, որ
Որևիցե արևմտյան տերության հետ մենք ոչ համագործակցելու ցանկություն ունենք, ոչ էլ անհրաժեշտություն ունենք։ Հետևաբար ինչ որ Լաչինի միջանցքի նոր դիտարկում, Արցախում նոր դիտարկում, այսպիսի բաներ չի կարա լինի, մոռացեք սրա մասին։ Այն մի քանի բան էլ ասեց այս ոճի մեջ, մասնավորապես մի քանի անգամ շեշտեց, նկարագրեց 3+3 այդ ֆորմատը, որը իբր թե առաջարկել է Ալիևը, դե պարզ է, չէ՞, թե Ալիևն է առաջարկել, արդեն մեր համար դա ինչ լավ բան կարա լինի։ Եթե Ալիևի սրտով Ալիևը մի բան առաջարկի, Ռուսաստանն էլ գրկաբաց ընդունում է այդ առաջարկը, դա ինչ լավ բան կարա լինի Արցախի կամ Հայաստանի Հանրապետության համար։ Ոչ մի լավ բան։ Մի խոսքով այդ 3+3 ֆորմատը մի քանի անգամ շեշտեց, մի քանի անգամ նշեց, ու հիմա դա նշանակում է տարածաշրջանը բլոկադայի ենթարկել Ռուսաստան, Թուրքիա, Իրան այս երեքի կողմից, կամ Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան այս երեքի կողմից բլոկադայի ենթարկել, որտեղ Հայաստանի ոչ շահերն են հետաքրքրում, ոչ ապագանը հետաքրքրում, ու Հայաստանը ստեղ պետքա որպես մանրադրամ իրանց ծախսերը փակելու կամ իրա միջև Հայաստանը ճապոնական ծառեր աճած։ Հայաստանը ճապոնական ծառեր է տնկում, իր եղած ծառը կտրում է ճապոնական ծառը տնկում, չգիտեմ։ Սա ամենալուրջն էր։ Արցախի մասով էլ բավականին լուրջ ձևակերպումներ եղան։ Արցախի մասում ձևակերպումները այդքան հետաքրքիր չեն, ինչի համար, որովհետև Դոնբասի բլեֆներ, կարար բլեֆներ, նույն ձևի իրանք Դոնբասի մասով են ասել, ասել են, որ Դոնբասում պիտի լինի այնպես, ինչպես ենթադրենք բանը, ասա սերբերի օրինակը, Կոսովոյի սերբերի, հա, Կոսովոյի սերբերի օրինակով պիտի լինի Դոնբասում, բայց Դոնբասում ուրիշ բան եղավ։ Հիմա նույն ձևի ասում են պիտի լինի Արցախում, կարա Արցախում էլ լրիվ ուրիշ բան լինի, կարա լրիվ ուրիշ բան լինի, բայց եթե նույնիսկ լուրջ ընդունենք, ապա մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնեմ, հարգելի ժողովուրդ ջան, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը այն առավելագույնն է, որ առաջարկելու է արևմուտքը կամ Ռուսաստանը, կամ այն նվազագույնն է, ասում են արևմուտքը ոչինչ չի առաջարկում, այն նվազագույնն է, շատ էլ որ ասում են, այն նվազագույնն է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ Ադրբեջանի կազմում, որ առաջարկելու է, ով որ մտնելու է դառնա միջնորդ, այսինքն միջնորդ դառնալու համար նու առնվազն Ադրբեջանի հավանությունը պիտի արժանանա, որ միջնորդ դառնա, Թուրքիայի հավանությունը պիտի արժանանա, որ միջնորդ, բայց Ադրբեջանի կազմում, դե լղիմը Ադրբեջանի կազմում էր էլի, սա այն նվազագույնն է, որ միջնորդ դառնալու համար նրանց պետքա, եւ այն առավելագույնն է, որ մենք կարանք ակնկալենք, ավելին հնարավոր է, այո, բայց մի դեպքում, եթե Ադրբեջանը հակասության հետ գնա Ռուսաստանի հետ եւ Ադրբեջանի գլխին Ռուսաստանը Ուկրաինայի պես մի բան սարքի, բայց սա էլի կախված է նրանից, թե Ադրբեջանը դեմ կգնա թե չէ։ Ես կարծում եմ, Ադրբեջանը պիտի որ դեմ գնա, չգիտեմ էլ, ապուշա դե անկախություն ա ուզում, անկախություն ա ուզում, անկախ չի, չէ, իհարկե ոչ, հիմա այդ շատ ժամանակավոր անկախություն ունի, բայց նրան Ղարաբաղ ա տվել Ռուսաստանը, ինքը ասում է, դու չես տվել, ես եմ վերցրել, ենթադրենք, կամ Թուրքիայի հետ ինչ որ հաշիվներ, բայց այս առևտուրը բոլոր դեպքերում հիմա գոնե իրանց պայմանը եղել ա Սյունիքի միջանցք Ադրբեջանի բառապաշարով, ՖՍԲ ճանապարհ Ռուսաստանի բառապաշարը, ու այս գործարքի այս փուլը խանգարում է, որպեսզի պրոցեսն առաջ ընթանա, եւ հիմա էլի ոնց ֆրում գալի կանգնում ենք այս Սյունիքի գլխին, հիմա էլի Ռուսաստանը դայա պահանջում, ու ռուսական միջնորդությունը Հայաստանի համար դայա նշանակում տալ ՖՍԲ ճանապարհ, որպեսզի Ալիևը կապվի Նախիջևանով Թուրքիայի հետ, սրան այս ամբողջ հիմա ինչ որ Լաչինի միջանցքի շուրջա լինում, այս ամեն ինչ որ կրակում է ավելորդ դրամատիզացնում են ճանապարհը, ինչի՞ չենք կարելի, ավելին ասեմ, մենք չենք ճիշտ թերագնահատում ենք այդ կետի կարևորությունը, այս ամեն ինչը դրա շուրջ է պատտվում, այս ամեն ինչը մինչև Արցախյան պատերազմը, ես մի քանի անգամ ասել նորից ասեմ, Սախրովը ժամանակին դեռևս սովետական միության գերագույն խորհուրդը, ոնց է կոչվել, գերագույն խորհուրդը սովետական միության, Սախրովը դեռևս մասին ասել է, որ այստեղ փոխանակում լինի, այս ժողովուրդները իր այդ հանգիստ ապրեն, դրանից հետո Թուրգուտ Հոզալը այս հառաչակն արել է իրանց, ասա ով էլ չի առաջին մանը, Մութալիբովին, դրանից հետո Մութալիբովը մերժել է, Մութալիբովին կցեցին Խոջալուի
գրավումից հետո կամ ազատագրումից հետո ոնց ուզում ես թողնալի սպանդից սպանդը դե աղդամում են արել սպանդը մերոնք ազատագրել են Խոջալուն բնակչությունը ճանապար են տվել միջանցք են տվել փախնելու համար մի այս ժողովուրդը հասնում աղդամի մատույցները ժողովրդին գնդակահարում են այս այս ճանապարհը մեզ ինչ խանգարում դրանից հետո եկելա չգիտեմ գոբլի պլան դրանից հետո Քոչարյանի օրոք Վարդան Օսկանյանն է ներկայացնում որ Մեղրիով ճանապարհ դրանից հետո Նիկոլ Փաշինյանի օրեր էլի այս ճանապարհ այս կարմիր թելի նման ամբողջ ճակամարտության մեջ գնում է այս եթե խոսքը ճանապարհ է զուտ ճանապարհ ինչի չենք տալիս զուտը ոնց խոսքը զուտ ճանապարհ չէ զուտ ճանապարհն իրանք չեն սևեռվի դրա վրա իրանք զուտ ճանապարհ կարող են Իջևանից մտնել գան երասկով դնան FSB-ի վերահսկողությամբ ճանապարհ ինչի չենք տալիս որովհետև դա նշանակում է հանձնել Սյունիքը Ռուսաստանին Ռուսաստանի Ռուսաստանը դա չենք տալի Ռուսաստան այդ Ռուսաստանը դա վերցնում է որպեսի պրակատ տա թուրքերին մենք չենք ուզում թուրքերին ինչ որ բան մեր հայրենիքից պրակատ տանք այն էլ Ռուսաստանի ձևով նա այդ ասել ասելա միջանցքը կվերցնեմ Լաչինում ընդ միջանցքը վերցնեմ միջանցքը գրածա ստեղը լեսի կվերցնեմ նա թուրքերի վրա կծախի նա հայերի վրա կծախի երկուսի մոտ էլ ինքը դառնում է միջնորդ Անվերջ, ինչքան որ այս պայմանավորվածությունները գործ Փաշինյանը պարտավորվել է ախորը։ Փաշինյանի պարտավորվելով չի, նման այդ կետը, կոնկրետ այդ կետը, դա Փաշինյանի ասելով գրել ստորագրելով չի։ Նոյեմբերին ինտակ ստորագրել է։ Նայեք, նոյեմբերին ինտակ Փաշինյանը կարար ստորագրել, որ Մանասյան Հայկը այսուհետ դառնում է, ենթադրենք ինչ ասեմ, Ալիևի հանձնում է որպես Ալիևի բանը, շորերը լվացող։ Հետո դա դար վավերական բանը։ Ինքը որ ստորագրել տենց բան կարարել։ Ոնակ հիմա ինչի՞ մա չեք հարցնում, ասակ Նիկոլ Փաշինյան ինչի՞ էք ստորագրել դա։ Հիմա ես հիմա չէ, թող Նիկոլ Փաշինյան ինձ հարցնի, ես իրան պատասխանը տամ։ Այդ կետը ընդհանրապես Հայաստանի տարածքով որևիցե նման գործողություն։ Մեր սահմանադրությամբ պարտադիր պիտի վավերացվի կամ համաժողովրդական հանրակրթվեով կամ ազգային ժողովով։ Այդ կետը պիտի վավերացվի, դա Նիկոլի ստորագրելով չի։ Այս երկրում վարչապետը չունի այնքան իշխանություն, որ նման որոշում ներկայացնի։ Կոպիտ ասած, եթե դու մեկին գործի ես ընդունեք կոմոդ բաժնի վարիչ, չի կար այդ բաժնի վարիչը մեկ էլ մի օր գաստենաս, հիմնարկիտ այդքան մասը ծախելա ուրիշին, կամ վարձով ա տվե ուրիշին։ Դա իր կոմպետենցիայից դուրս է։ Հիմա այդ 9-րդ կետի, այդ 9-րդ կետը, որով կապ ա ստեղծվում, այդ դա Նիկոլ Փաշինյանը, որ շատ ուզի էլ, չի կարա տես բանի տակ ստորագրի, դա իր ստորագրությունը այդքան տեղ վավերական չի, ինքը չունի այդ, ինչա, չիստ այդ հնարավորությունն ու իրավունքը չունի, շատ բան կարող ա ստորագրի, այդ լիազորություն չունի, շատ բան ինքը կարա ստորագրի, դա պետք ա դրվի հանրաքվեի, ավելին ասեմ, հաշվի առնելով զգայունությունը արծի, դա պետք ա դրվի հանրաքվեի, միայն հանրաքվեով անցնելու դեպքում, Իշխանությունները կարող են դա տալ, բայց տարածքային ամբողջականությունը չի փոխվում։ Կարպի ջան, տարածքային ամբողջականությունը չի փոխվում նաև նրանով։ Հանրակրթվեի դեպքում են, չէ՞ դնում։ Տարածքային ամբողջականությունը չի փոխվում նաև նրանով, հա, հանրակրթվեի որ դնելու, չէ, այստեղ որ ռազմական տնտեսական համազգային կետը որ ասում, դա միայն ընդհանրապես տարածքային ամբողջականությունը դու խաղեր չես կարող տալ հանրակրթվեով անդերց։ Հանրակրթվեով էլ չես կարա տարածքային ամբողջականությունը։ Նման պայմանագրերը տնտեսական ռազմական եւ այլ կնքվում է բացառապես վավերացվում է կամ ազգային ժողովում կամ համապետական հանրակրթվեով։ Հիմա այս հարցը դրած ազգային ժողովում շատ փոքր են, իրանք այդքան չկան որ դա անեն, կարող են սահմանական դատարանին դիմենք ասեն, կարա է տենց հարց լուծի։ Կամ համաժողովրդական հանրակրթվեն է։ Կամ եթե նրանք գտնում են որ համաժողովրդական հանրակրթվեով դա կարող է չանցնի, առավելևս պիտի դնեն համաժողովրդական հանրակրթվի։ Ինչ պետական պայմանագիր չի, հայտարարությունն է։ Կարպիս ինչ ուզում ալ, առավելևս եթե հայտարարությունը բավական վավերական չի։ Նոր պետք է պայմանագիր դառնա։ Ուրեմն եթե հայտարարությունը, ուրեմն ընդհանրապես վավերական չի։ Նոր պետք է պայմանագիր դառնա ու դրա շուտ աշխատում։ Վավերական չի բոլոր դեպքերում, հոգուտ մատաղել ոնց ասեմ։ Բան չունեմ ասելու։ Հիմա դա նշանակում է, բայց կյանքի է կոչվում։ Հիմա մենք ճղվենք մեջտեղից, ասենք վավերական չի։ Ոչ, չի կարելի կյանքի կոչվի։ Անհնար է դա կյանքի կոչվի։ Հիմիկվա ստատուս քվոյի հիմքում ինչքան է որ վատնա խախուտա է դա, էլի։ Հիմիկվա ստատուս քվոյի հիմքում արևմտյան միջամտությունն է, որը չգիտենք ինչքան երկար եւ ինչքան խորը կարա լինի։ Բայց հիմիկվա ստատուս քվոյի ներքո։ Ինչո՞ւ չափազանցեցիք։ Եթե չափազանցեցի, ուրեմն չափազանցություն են սահմանին դիտորդները։
Չէ, բայց այդ չեղա որ իրանք էլ դիմքում ստացած կողը։ Եթե չափազանցեցի, ուրեմն չափազանցությունն է, որ սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ ամերիկան է սանձե Ալիևին։ Փաստ չի, ես տենց փաստ օրինակ չունեմ, որտեղ Ռոմի Բայց չափազանցություն չի, չէ՞։ Չէ, նույնիսկ Ռոմի Պապն է ասում, որ Ռուսաստանի ջանքերով կանգնեցվեց մարտերը։ Լավ, չափազանցություն չի, չէ՞։ Ռուսաստանի ջանքերով էլ չեր սկսի այդ ամենը, Կարպիջ ջան։ Քո կարծիքով Ռոմի Պապին ասեք, ես մի ասեք։ Քո կարծիքով, չէ, ես հիմա քեզ եմ ասում։ Քո կարծիքով Ալիևը հանդգնեց ռուսական դրոշները կանգնացրած, ռուսական տեխնիկան կանգնացրած, հանդգնեց հարցակվեց, բայց ինչի՞ պետք է հանդգնի։ Կամ հարցակվեց, բայց ինչ-ինչ բանը տելեպաթիայով ռուսական զինվորները հասկացել էին, որ ես հարցակման պոստերը թողե գնացել են։ Ինչի՞ պետք է հանդգնի։ Ռուսաստանի հալա-հալա ախի։ Ուխտը ինչքան էլ սատկացել նի կաշին մե իշաբեր կլինի։ Ալիևի բերանը փակելու։ Բայց Ալիևն էլ ոնց որ պակաս տղա չի, հետևաբար հանդգնի։ Եկեք ճիշտ հասկանանք։ Եթե ռուսական պոստերը զորքը թողում գնում, ուրեմն հրահանգ ունի, որ պոստերը կարող ես թողնել։ Սա անձրև է գալու, կարգուտ է գալու, անպամած երկինք է։ Զորքը թողում է նշանակում, որ Ռուսաստանի հետ համաձայնեցված է, Ռուսաստանը տեղեկացված է, և նշանակում է առնվազն չի խանգարել։ Կամ նշանակում է չէ, մենք տեսել ենք, որ առնվազն չի խանգարել։ Ավելին, Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ ունի պարմանագրային արտավորություններ, որ նման միջադեպերը պիտի թույլ չտար, բայց թույլ է տվել։ Հետևաբար Ռուսաստանը, որ կասեցրել է դա, կասեցնող էր, թող թույլ չտար, որ դա տեղի ունենար։ Այ կասեցնել գիտես որն էր, երկրորդ հարձակումը, որը կասեցվեց, երբ որ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան հայտարարեցին իրանց քաղաքացիներին, որ հեռու մնալ SSSS մարզերից, Սյունիք, Վայոց ձոր, հիշում եք Եղարքունի, այդ սեպտեմբերյան դեպքերից հետո եղավ։ Ամերիկան եւ Ֆրանսիան իրանց քաղաքացիներին հայտարարեցին, որ հեռու մնալ SSS ռեգիոններից եւ ոչինչ չտեղի չունեցավ, զարգացումներ տեղի չունեցավ։ Բայց ուզում եմ այդ ուրիշ բանի վրա ֆիքսենք, այսինքն թեմայի շարունակությունն է։ Հիմա խաղացողները, ովքեր ներգրաված են, այդ թվում Հայաստանի քաղաքական ղեկավարությունը, օրվա առաջին կեսին խոսում են խաղաղության պայմանագրի մասին, երկրորդ կեսին ցեղասպանության էսկալացիայից պարնալիքի։ Հիմա նորից, այսինքն, տատանվում ենք, հա, այդ նեղ սահմանագծի վրա խաղաղության եւ պատերազմի, եւ հիմա անորոշության մեջ ենք հայտնվել, չգիտենք հիմա պայմանագիրը կնքվելու, թե նորից այս պայմանագիրը նախ այն պայմանագիրը, որի մասին խոսք է գնում, այդ պայմանագիրը ես էսպես եմ ենթադրում, այդ պայմանագիրը Ռուսաստանի մոդերացիայից դուրս կնքվող պայմանագիրը, դրա մասին է խոսքը գնում։ Ռուսաստանը ամեն անգամ ասում է, չհամարձակվեք իմ մոդերացիայից դուրս տարածաշրջանային ինչ-որ պայմանագիր կնքեք, ես պիտի այդ պայմանագրի գլուխը կանգնացնեմ։ Երբ որ Միացյալ Նահանգներն ասում է, որ պիտի երկկողմ լինի, առանց միջնորդ իրար հետ զրուցեն, մենք ասում ենք, Միացյալ Նահանգներն են ասում, չէ՞, մենք ասում ենք միջնորդ չենք, մենք ուղղակի օգնում ենք, նպաստում ենք, որպեսզի երկխոսություն տեղի ունենա։ Բայց առանց միջնորդ ախար Հայաստանի անկյունն են մտցնում։ Սպասեք, այստեղ Միացյալ Նահանգները նկատի ունի, որ Ռուսաստանը պիտի այդ խոսակցությունը ներկա չլինի։ Դուք խոսեք, պայմանավորվեք, բայց իրանք անդադ կապի մեջ են, թե Ալիևի հետ, այդ նվում ԱՄՆ-ն։ Հնարավոր չի այդպես, ինքը ամեն կերպ խանգարելու է, եթե իրան դուսս մղում։ Էդ էլ ցեղասպանության դրվագն է արդեն։ Էդ էլ ցեղասպանության դրվագն է։ Այն դրվագը, երբ որ Ռուսաստանը ասում է, չի լինելու առանց ինձ, և հայերի վրա սեղմելու ինչ կա, թույլ տալ, հա, ու Ալիևին էլ է սեղմում, նայեք, Ռուսաստանը մեզ սեղմում է, ասում է, նայ, հա, թուրքը գգա քեզ կուտի։ Ալիևին ֆրում ասում է, նայի հա, ասում է, ինչ նայի հա, միջանցքը տվել ես, որ ասում ես նայի հա։ Ասում է, կտամ այդ միջանցքը, ասում է, դե տուր։ Գալի հային ասում է, նայի հա, թուրքը գգա քեզ կուտի։ Հային ասում է, կապ չունի, միջանցքը չեմ տալու։ Էլի գնում Ալիևի հետ խոսում է, նորից ֆրում է հային, նորից Ալիևին, Ալիևի ասում է, միջանցքը տվել ես, ու ամեն անգամ Ալիևին, քանի որ միջանցքը չի տվել, Ալիևին թույլ է տալիս, որ Ալիևը մի քիչ քայլեր անի հայությանը եւ Հայաստանին վախեցնելու։ Անընդհատ թույլ է տալի վախացնելու քայլեր անի։ Հայաստանը ինչքան չվախենա, ես չգիտեմ սա ինչքան կտևի իհարկե։ Հայաստանը ինչքան չվախենա, չի վախենալու եւ պրծնելու է, եթե լինի արևմտյան աջակցություն, եթե Ալիևին տորմուզ անեն, որտեղ Ռուսաստանը անձամբ չեմ կարծում, թե Հայաստանում տերոր կանի, անձամբ իր զորքով։ Նա այդ տերորը պատվիրակել է Ադրբեջանին, և Ադրբեջանն է այդ տերորը անում։ Երբ որ Լաչինի միջանցքի, տեսեք, էս լավ հիշացրիք, Լավրովին սենց հարց տվեցին, ասին, էս Լաչինի միջանցքը ձեր խաղաղապահների ներքո, այսքան ժամանակ սահմանափակված է, ինչ պատասխանեց։
Ինչ ասեց, հիշում եք? Ասեց 30 տարի դուք եք օկուպացրել, մի քիչ էլ թող իրան կլ, ինչ կլնի որ։ Ասեց, հասկանում ես ինչ պատասխան տվեց։ 30 տարի դուք եք օկ, այսինքն այսօր խաղաքարտա դարձրել Լավրովը։ 30 տարի, այն որ միջազգայնորեն օկուպացիա չէր համարվում, համարվում էր որ բանակցությունն է գնում, այդպես եզրահանգման կան։ Հիմա այդ 30 տարվա կամ 25 տարվա այդ բանակցությունները, այդ որ իրեք գերտերություն լեգիտիմ են ճանաչել, այտենց չէ որ հավաքել ասել հենց հիմա պիտի զորքերը տանես Հայաստան, Ռուսաստան, Ամերիկա, Ֆրանսիա այդ մասին քննարկել են 25 տարի։ Հիմա դա Լավրովը խաղաքարտա դարձրել, ասում է 30 տարի դուք եք օկուպացրել, լավ են անում, մի 2 տարի էլ թող իրան գտել փակվային, ի՞նչ կլնի որ։ Էսի Լավրովի պատասխանն է, դրեք Միրզոյանի հետ մամլո ուսուցիչ նայեք։ Այսինքն Կարպի ջան, ուստեղ նայ, ես չեմ ուզում մեկի կողքը բռնեմ, մեկին փնովեմ, քննադատեմ, բայց եկել է հարցը դրանա կանգնել, որ նույնիսկ Արցախում Ալիևին թույլ տալու այդ հանդգնությունը նրա համար է, որ այդ Սիրաշահեն Ալիևին տանեն դեպի իրենց հետ ինչ որ ընդհանուր միութենական, թե տնտեսական, թե չգիտեմ ռազմական ընդհանուր միութենական։ Այսինքն էսկալացիայի վտանգ կա, դա հասկացա։ Էսկալացիայի վտանգը արհեստական է եւ հրահրված է առաջին Ռուսաստանի կողմից, երկրորդն էլ Ադրբեջան այդ էսկալացիային պատրաստա, որովհետեւ քանի զենք ունի ու քանի Ռուսաստանը թույլ է տալիս, ինք ուզում է մի բան արած լինի։ Հիմա եթե Ռուսաստանը հաշտվի օրինակ այդ մտքի հետ, որ չի լինելու FSB ճանապարհ, մենք ռուսների հետ առանձնակի տարաձայնություն չունենք։ Եթե այդ մի կետով գրած է, չի հան հաշտվելու, ինքնագրե չի հանելու դա, համաձայն եմ, բայց դա չի կարող լինի, Կարպիս ջան, կարող է ինքը չընդհատվի, Կարպիս ջան, դա չի կարող լինի, ես ժողովուրդ ջան, Արցախը առանց հայերի կլինի, բայց միջանցքը ռուսներին չի լինի, ես ո՞նց բացատրեմ դա, չի լինի տենց բան, այ ընկեր, դա նշանակում է վերջ, հանձնենք Հայաստանի Հանրապետությունը, գնանք բրց, եթե դու տալիս ես, փակում ես, դա վերջացավ։ Ես չգիտեմ սա կարևորությունը ո՞նց ասեմ, դժդեհը կարար կրվեր Արցախում, կարար կրվեր Սյունիքում, երկուսը միտեղ չէր կարող աներ, որտե՞ղ կրվեց Սյունիքում, ինչի, որովհետև դա Իրանի հետ դեպի Վրաստան մի հատ առանցքա կապում, մի հատ ախր դա ո՞նց ասեմ, դա համ Իրանի համար է թթվածնի մարդը, դժդեհն էլա տեղակ եղել ձեր աշխարհակաղակական կոնֆիգուրացիաները, դա փոխվել միչև հիմա նույն մարդակերությունը չի։ Այսօր ընկերոջս հետ դա եմ խոսում, ասում տեխնիկան նայ ուրա հասը, մարդկանց կյանքը ինչ աստիճանի է հեշտացե, բայց նույն մարդակերությամբ, այսինքն տեխնիկան զարգանում, մենակ սպանելու տեխնոլոգիաները զարգանում։ Ձևակերպումն էլ պակաս, մարդակեր չէր։ Որը Արցախը առանց հայերի կլինի, բայց միջանցքը ռուսներինը չի լինի։ Հա։ Ուրեմն կլինի միջազգը ռուսներին, Արցախներ ռուսներին, սաղ ռուսներին կլինի, մենք էլ մտնենք Ռուսաստանի գուբերնիա։ Ախր տենց բան չկա, դուք հենց նոր։ Հա, այն անեկդոտը որ կա, է։ Որ, ասա։ Այն որ ասում է Քարակոսի արկղ, մեջը կլոր նարինջ, տենց ենթադրություններ անելով գնում են։ Ախր ենթադրությունը չի, ով է գուբերնիա մցնում։ Ոնց։ Բա եթե որ ասում են պիտի այս տարածաշրջանում որոշի Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը Ադրբեջանի առաջարկով, Ալիևը մի առաջարկ արե, 3 գումարած 3, Վրաստանը չի գալիս, չնայած դուրը բաց ենք թողում, լավ կնի Հայաստանի համար դուրը բաց թողել, Վրաստանը չի գալիս, այդ 3 գումարած 3 առաջարկով մենք պիտի բան անենք, Հայաստանին խեղդենք, այդ ի՞նչ է, գուբերնիա չի, Կարպիս, այդ ի՞նչ է, Հայաստանը ոչ մի որոշելու սուվերենության, ինք իր համար հետաքրքիր կամ իր համար ապահով ապագա որոշելու կամ բան գործելու դաշ չունի, ոնց Իրանը, Թուրքիա, Ռուսաստանը Ադրբեջանի առաջարկով ոնց որոշեցին, տենց է պետք Հայաստան, դա Ռուսաստանի Լավրովը 8 անգամ դա ասեց, 8 անգամ, այ ընկեր, չես պատկերացնում, որ այդ միջանցքը, որ ուզում են թուրքերը, դա լինելույա մեր վերջը, այ դա է վերջը, հասկանում ես, լավ, շնորհակալ եմ բժիշկ, ես էլ եմ շնորհակալ, այսօր կռվելու տրամադրություն չունենք, թող մնա մյուս անգամ։ Չէ, որովհետև Կարպիս իրոք շատ լուրջ է վիճակը։ Բան չասացի, շատ լուրջ է։ Ու այսօր նույնիսկ Արցախում թույլատրվող այդ ոտնձգությունները ըստ էության մի պատասխանի են արժանում։ Աղբեր ջան, 30 տարի դուք եք արել, օկուպացրել, հիմա էլ իրանք են անում։ Սրանից ենկոմ ինձ համար լուրջ դատավճիռ, արդեն որ Ռուսաստանը կայացրել է, մեզ համար չէր կարա լինի։
Շնորհակալ եմ, բժիշկ, կհանդիպենք, առողջ եղեք։ Ցտեսություն։ Մեր հյուրն էր Հայկ Մանասյանը, կհանդիպենք։